հոտ հոգևոր օրնության պատանից այդ արսանյայից զիվորզգեցի նսա, մի իշխեսցե մերջալի սոսա չարաղան դիված կանտապարդած այլ ամրացյալ զորությամ սուկաչիքով, կրկեցին ամենային որոգայիցի սատանայի և կեզ վայնը պարդ իշխանություն և պատի այժմ և միշտի հավիտյանս հավիտենից ամեն։ Այս բանից վկա աստված է, որ աներմությապես իվերավ ու սեղանույս բազմյալ է, այլ և մեր պահապան ռեշտակը այս սուրբ եկեղեցիս սուրբ աչս և սուրբ ավետարանը, դաս քահանայից և երանք ժողովրդով սոխան ամենեկյան վկա լինի մի։ Այո, աստված մեր սոցա և սոցա մի սատանեսին, ովքեր ձեր սոցա աստված մի վաղորդեն է միջև մի վաղորդային։
նվյալ իհարկե նա դամա եւ ասե ադամ այս այժմ ոսկը ռոսկերանի մոտ եւ մարմինի մարմնոյի մոտ սա կոչես սիկի իհարկե գնում է առավ Սիրելով կյանքս փոխվեց քեզանով այսօրվա հարսանիքը